Hristos are iavi mereloz. Anor e vortvoi e bucui să-l poame. Cărcnați la tică, Beniamin, ținere domnății și rachii temi araci noștri, het Mikhail episcopos Ageaba. Ու պահեստ էր զգ
կսպոն որն է սովետական տարիներին, պահեստեր ավիրված էր, հիմա տեսնում եք շատ վտարային է։ Ես մեր եղեցին առաջի դեսին չեր հաբալաջան, ստեղ մենք ծորեն կլսնենք, կարի կլսնենք, էպես լավեր որսպես, համի անոտի ծարը մանքուկան։ Խորհրդային տարիներին պահեզ դարձած 88-ի աղետից էլ վնասված եկեղեցին սկսել է փլուզվել տանիքների իջնում ներքև։ Մոտ 2 տարի առաջ ստեպքը եղավ, փառք ասում, որ այդ պահին ոչ ոք չի եղել ներսը, 1 մետր ազդության հողի շերտը պատկերացնում եք իջել էր։ Ձեր եկեղեցու վիճակը ինքներդ տեսնում եք։ Ես կարելի չունեմ ձեր եկեղեցու վիճակը նկարագրել։ Եվ այս եկեղեցու վիճակը օդարի համար, օդար մարդու համար ձեր հավատքի մագարտակի չափն է։ Բարձրացեք ձեր սուրբը, որտեղ ավելի շատ եք գրում, քան այստեղ, եւ ներս նայեք ձեր գյուղի կդուրների, եկեղեցու կդուրից ավելի քայքայված կդուր տեսնեք։ Միակ քայքայված կդուրը, միակ քայքայված շինությունը եկեղեցին է։ Ինչ եք ուզում, որ դրա դիմաց լինի։ Դրա դիմաց էլ պիտի ունենաք դժգոհություն, պետք է ունենաք անբավարարվածություն, պետք է միշտ դժգոհեք երկրից էլ, նախագահից էլ, եկեղեցուց էլ, Աստծուց էլ գմոք է, իհարկե։ Համայնքապետն ասում է, հնարավոր չէ եկեղեցին վերանորոգել սեփական ուժերով, դրա համար մեծ ներդրումներ են պետք, նաև բարեգործների ուշադրությունն է անհրաժեշտ։ Ինչքան կարելի ապրել այն հույսով եւ այն ենթադրությամբ, թե արդասահմանից մեկը կգա, մի բարեդարձ հայտնվի մեր եկեղեցիկը վերակառուցի, այդ բարեդարձը մեզ պատկե, ձեզ պատկե։ Իմ հորը պատկե, թե ձեր հորն է պատկե։ Վերջի վերջո այս եկեղեցիկ այս օրի հասավ, այդ բարեդարձի ծնողների պատճառով, թե ձեր հայրերի պատճառով։ Համայնքը պետք է առաջին քայլը կատարի, սրբազանն ասում է, եթե իրենք սկսեն բարեգործել, կգտնվի անհրաժեշտ գումարն է։ Արմեն Հյուրմինասյան, Խաչատուրք, Գևորգյան, այսօր։